Վանքերում է առհասարակ պարուրված հայ ժողովրդի մտավոր, հոգևոր եւ աստվածաբանական միտքը, որովհետեւ եթե հիմա էլ մի պահ անդրադարձ կատարենք, թե մենք հայերս ինչի վրա ենք հենված, մենք հայերս հենված ենք հայ վանական գրականության եւ մտքի զարգացման վրա, որովհետեւ Մեսրոպ Մաշտոցը վանական էր, ով ծնեց հայոց գիրը, Մովսես Խորենացին վանական էր, ով գրեց հայոց պատմությունը, Անանիա Շիրակացին վանական էր, ով խոսում էր երկնային աստղաբանության մասին, Մխիթար Գոշը վանական էր, ով գրել է հայոց դատաստանագիրքը, Տաթևացին, Գրիգոր Տաթևացին վանական էր, ով գրել է հզոր աղոթքներ, Գրիգոր Նարեկացին, որը համարվում է տիեզերական սուրբ, վանական էր։ Վանականները միշտ փորձել են բնության գրկում, այնտեղ ուր կա խաղաղություն, ուր կա մաքրություն, ուր կա անսահմանություն, եւ հենց այդ անսահմանության մեջ էլ շոշափել են եւ տեսանելի են դարձրել ամենակալ Աստծուն։